ուղղությունը։ Ուզում եմ հասկանալ, ինչու պետք է ընդդիմությունը կամ եկեղեցին ուզեն պատերազմ, մանավանդ այն նրանք էլ հակադարձում են ձեզ, որ դուք պետք է պատերազմ, իրենք արժանապատիվ խաղաղության կողմնակից են, դուք չորս պատերազմ եք բերել եւ ասել, սա մեկ հարց եւ երկրորդ, պարոն Փաշինյան, պետք է ՄԱԿ-ի սահմանադրության տեքստը գա հրապարակվի, ուզում եմ հասկանալ ձեր դիրքորոշումը անկախության հռչակագրի մասով, էլի անփոփոխ է, պետք է անկախության հռչակագիրը նախագահից։ Ես դրա մասին արտահայտել եմ կարծիքս եւ չեմ կարծում փոխելու անհրաժեշտություն չեմ տեսնում։ Այո, նոր սահմանադրության մեջ անկախության հռչակագրին հղում պետքա չլինի։ Եւ ասեմ ինչու, որովհետեւ անկախության հռչակագիրը կառուցված է կոնֆլիկտի տրամաբանության վրա։ Չենք կարող մենք կոնֆլիկտի տրամաբանության վրա գնալ եւ ուզենալ անկախ պետություն կառուցել։ Եւ թե ինչ նկատի ունեմ, հիմա շատ չմանրամասնեմ, նախորդիվ անկախության հռչակագրի օրվա նվիրված իմ ուղերձներում ես իմ դիրքորոշումը մանրամասն արտահայտել եմ։ Հիմա անդրադառնալով այն հարցին, թե ինչու եմ ասում, որ օրինակ եկեղեցին ստանձնել է Կտրիչ Ներսիսյանը եւ իր խումբը ստանձնել է պատերազմի կուսակցության առաջնորդությունը, շատ պարզ բացատրություն ունի։ Ես գնում եմ պատարագների եւ տեսնում եմ, որ պատարագի ժամանակ, օրինակ, ընդ որում պատարագի տեքստում այդպիսի բան չկա, ասենք պատարագի տեքստից շեղվում են եւ ասում են, հղում են անում Արցախի հանրապետություն եւ այլն եւ այլն։ Շատ լավ, հասկացանք։ Եկեք բոլորս սկսենք, ենթադրենք, հղում ենք անում Արցախի հանրապետություն։ Դա ի՞նչ է նշանակում։ Դա նշանակում է կոնֆլիկտ։ Դա նշանակում է կոնֆլիկտ։ Այսինքն հղում ենք անում բոլոր Արցախի հանրապետություն եւ այլն, դա նշանակում է նախ կոնֆլիկտ, հետո եթե այդ տեսությունը մենք որդեգրում ենք, այդ տեսության որդեգրման ճանապարհին պետքա գնալ կոնֆլիկտի։ Բա ո՞նց ենք լուծում։ Դա նշանակում է ամեն այդպիսի նախադասությունը նշանակում է պատերազմի կոչ այսօր, վաղը, մյուս օրը, այն մյուս օրը ես չգիտեմ, բայց դա նշանակում է պատերազմի կոչ։ Եվ ընդ որում ես ուզում եմ ընդգծել, ես ուզում եմ ընդգծել, այն ժամանակ, որովհետև գիտեմ, հեսա կասեք, բա ինչի եք ասել դուք Արցախ, Հայաստանի եւ վերջ։ Աստվածաշնչում մի հատ սենց հատված էլ կա, հիմա վստահ չեմ, որ բառացի կմեջբերեմ, երբ ասում է ողբ արեցինք եւ դուք լաց չեղաք, մոտավորապես կներեք ճշգրտությունը չեմ երաշխավորում, նվագ հնչեցրինք եւ դուք պարտ չեկաք։ Այն ժամանակ, երբ որ պայքարելու ժամանակն էր, ինչ որ մի հատ բոլորը բան էին, կենտրոնացած էին բանում, ոնց Երևանում կառավարությունը փոխեն։ Ուզում էին զորքը հետ քաշեին, որ գային Երևանում հեղաշրջում անեն։ Ավարտվել այդ պատմությունը։ Ես ասել եմ Ղարաբաղյան շարժում չկա։ Եվ ամեն անգամ, երբ որ խորանից, ասենք, հղում են անում, երբ որ ամեն ամբիոնից ասում են Արցախի հանրապետություն, այդ պատերազմի բան է, պատերազմի ճանապարհին ոտք դնել է։ Բա ամեն անգամ մենք տենց ասում ենք, Ադրբեջանն էլ իր հերթին իր խոսույթն է զարգացնում։ Այդ որ ասում են վերադարձի, ինչ վերադարձի, որ դեղի վերադարձի։ Բա կա փախստականների վերադարձի թեմա, Ադրբեջանն է նույն ձևի նույն թեման է առաջ քաշում։ Այդ թեմանները զարգանալու են, զարգանալու են, զարգանալու են, բախվելու իրան, դառնան պատերազմ։ Այսինքն ձեզ թվում է նախին պատերազմները տենց ինչ որ բոլորը վեր են կացել ասել պատերազմ, տենց հումանիտար, շատ անմեղ թեմաներից սկսել են, բան, մի քար, մի հուշարձան, շատ կարևոր եւ Այո, դրանից է բխում, որովհետև երբ որ երկրի վարչապետը ասում է, որ Ղարաբաղյան շարժում չկա, օտարերկրյա հյուրին Արցախյան հիմնահարց թեմայով գիրք նվիրել ի՞նչ է նշանակում։ Այս երկրում քանի հոգի կարա արտաքին քաղաքականություն վարի։ Ինչի լուծարումը։ Ո՞վ է ասել ձեզ, ինչ կապ ունի մեկը մյուսի հետ։ Հայաստանի Հանրապետությունում արտաքին քաղաքականություն վարում է Հայաստանի Հանրապետության կառավարությունը։ Եվ ով որ Հայաստանի այն պետական պաշտոնյան, ով որ կառավարության վարած արտաքին քաղաքականությանը հակասող բան կասի, պետք է ազատվի աշխատանքից, այդտեղ ինչ թեմա կա։ Այսինքն մենք պետություն ենք, թե սա բան է, ինքնագործ խմբակ է, որտեղ մեր ստեղծագործական պոտենցիալն ենք բան անում, փորձարկում։ Սա պետություն է, հարգելիներս։ Սա պետություն է, հստակ իր կառավարման տրամաբանությամբ եւ պետական համակարգով։ Եվ այդտեղ չքմեղանալու բացարձակ ոչ մի բան չկա։ Կառավարությունն է որոշում արտաքին քաղաքականությունը։ Ես կառավարության ղեկավարն եմ, այդ թվում ես եմ, այո։ Հաջորդ հարցը Ազատություն ռադիոկայանի շողիկարն է։ Պարոն վարչապետ, այսինքն թանգարանի տնօրենը հեռացվել է ձեր ցուցումով այն բանի համար, որ ԱՄՆ փոխնախագահին Արցախի վերաբերյալ գիրք էր նվիրել, ճիշտ հասկացանք ձեր պնդումը, ձեր Իմ ցուցումով, այո, ես խնդրել եմ, որ նա հրաժարականի դիմում գրի։ Իմ ցուցումով։ Եղել է Արցախի մասին իր խոսելը, նաև գիրք նվիրելը, հա, դուք համարել եք դա կառավարության քաղաքականությանը հակառակ ինչ-որ Այո, ես դա համարել եմ կառավարության վարած արտաքին քաղաքականությանը հակառակ գործողություն, ես դա համարել եմ սադրիչ գործողություն եւ խնդրել եմ, որ դիմում գրի։ Պարոն վարչապետ, այդ դեպքում հնարավոր է դուք հոգևորականների հետ կապված այս ամբողջ պրոցեսը սկսել եք հենց այդ պատճառով, որ նրանք մշտապես խոսել են Արցախի մասին, իսկ մնացած ամեն ինչը եղել է փաթեթավորում այդ հարցի, եւ դուք հայտարարեցիք, որ ինքնիշխան երկրները իրենց տարածքում գործողություններ են իրականացնում, ինչ-որ ամրաշինական աշխատանքներ են կատարում։ Բաքուն Հայաստանի օկուպացված տարածքներում ամրաշինական աշխատանքներ առհասարակ կատարել է։ Ընդհանրապես արձանագրենք, որ ես նախկինում ասել եմ Մայր Աթոռի հետ կապված բոլոր պրոբլեմները, եւ ես կարծում եմ, որ Կտրիչ Ներսիսյանը եւ իր խմբակը կառավարվում է պետական անվտանգության կոմիտեի գործակալի խողովակով եւ տրամաբանությամբ։ Ես սա երբեք չեմ էլ թաքցրել, բայց ինչպես է այդ հոգեվոր ոլորտում այդ խոցերը, երեկ ասեցի հստակ, խոցելի են դարձնում, որ մարդկանց հեշտությամբ հավաքագրեն եւ օգտագործեն ոնց ուզում են։ Սա պետական անվտանգության հարց է։ Եվ այո, ես էլի ասում եմ, երբ որ երկրի վարչապետը հայտարարում է, որ մենք Ղարաբաղի շարժումը պետք է դադարեցնենք, չի կարող լինի պաշտոնյա, որը շարունակի Ղարաբաղի շարժումը։ Չի կարող լինել։ Այդ թվում հոգևորականները։ Հոգևորականները ինչ։ Նկատի ունեմ, Ներողություն, բայց եկեք երկխոսության չվերածենք։ Ես ձեզ նոր ասեցի, ես էլ նոր գնացել եմ պատարագի եւ բանից հնչում է, պատարագին հնչում է, ընդ որում պատարագի ընթացքում հնչում է ոչ մի անգամ։ Արցախի հանրապետություն, այդ ի՞նչ է նշանակում։ Այդ նշանակում է պատերազմի կոչ, ուրիշ բան չի նշանակում։ Լավ, ոչ այսօր, վաղը մյուս օրը։ Բա էս ենք ասում, բա դրա համար ենք ասում։ Բա դրա համար ենք ասում, որ Կտրիչ Ներսյանը եւ իր խմբակը պատերազմի կուսակցության առաջնորդությունն է ստանձնել։ Պետք է չլինի այդպիսի բան։ Պետք է չլինի։ Ոնց կարա երկրում լինի 6 հատ արտաքին քաղաքականություն։ Հաջորդ հարցը Արմինֆո։ Պարոն վարչապետ, Բաքուն Հայաստանի օկուպացված տարածքներում երբևէ ամրաշինական աշխատանքներ, դիրքեր Գիտեք, դու ես նախկինում այդ թեմային անդրադարձել եմ, որ մենք ունենք սահմանազատման հետ կապված խնդիրներ։ Ես չեմ կարող հարցը դիտարկել մի հարթության մեջ, որովհետև եթե ձեր հարցի արդարորեն պատասխանեմ, պետք է պատասխանեմ երկու կողմերի մասին։ Դրա համար ես, դուք գիտեք ճշմարտությունը, ես մեկնաբանություն չեմ անում։ Հիմա փաստն այն է, որ երկուստեք մենք խուսափում ենք նման բաներից, որպեսզի խաղաղությունը չվտանգենք, ու ճիշտ ենք անում։ Արմինֆո, Նաիրա Բադամյան։ Պարոն Փաշինյան, երեկ Ստրասբուրգում ձեր հետ համատեղ ճեպազրույցի ընթացքում Եվրախորհրդի խորհրդարանի ղեկավար Ռոբերտո Մեսսոլան հայտարարեց, որ անցած տարի նոյեմբերին Մոլդովան բացված գրասենյակը զբաղվելու է նաև Հայաստանի հետ հարաբերությունները։ Կարծում եմ, մինչ այս հայտարարությունը հարցը ձեր հետ մանրամասն քննարկվել է, դուք տեղեկացված եք, ինչ գործառույթներ է իրականացնելու այդ գրասենյակը Հայաստանում կոնկրետ, ինչ նպատակներ ունի, ինչքանով է դա վերաբերելու եկող, այսինքն հունիսին սպասվող խորհրդարանական ընտրություններին ու հաշվի առնելով են, որ վերջերս տեղեկատվություն եղավ, որ Հայաստանը ԵՄ-ից խումբ է խնդրել Ռուսաստանից ենթադրած հիբրիդային սպառնալիքներին հակազդելու համար։ Եվ հարցիս երկրորդ մասը, որքանով եք դուք հնարավոր համարում մոլդովական սցենարի կրկնությունը Հայաստանում խորհրդարանական ընտրությունների։ Ընդհանրապես մենք միշտ առաջնորդվում ենք հայաստանյան եւ հայկական սցենարներով։ Եվրոպական խորհրդարանի ներկայացուցչության գործունեության հետ կապված ես քննարկում չեմ ունեցել, մեր գործընկերները կպարզաբանեն ինչ նկատի ունեն, մենք ըստ այդմ մեր վերաբերմունքը կարտահայտենք։ Կներեք, այսինքն մոլդովական սցենարի կրկնությունը դուք բացառում եք։ Մոլդովական սցենարը ինչ է, դե պետք է երկար պարզաբանվի։ Օպոնենտներին ոնց որ ասաց, չթույլատրվեց մասնակցել։ Դե հիմա տեսեք, մոլդովական սցենար ասելով, դրա համար ամեն մեկը իր ընկալումն ունի Մոլդովայում տեղի ունեցածի վերաբերյալ։ Ես ասում եմ, մենք առաջնորդվում ենք հայաստանյան սցենարներով։ Իմ ասած պատկերացումը Նայեք, շրջանառում Գևորգ Տոսունյան, Սիդնեյ։ Պարոն վարչապետ, երկու հարց։ Մեր հանրությանը վերաբերող մյուս միջազգային կոնտեքստից դուք դժվար տեսնում եք, մենք քաղաքացիներից երբեմն տեսնում ենք բակերում, դպրոցների մոտ մարդիկ ինքնամոռաց ինչ-որ բան են փնտրում տարբեր հատվածներում, որպես կանոն նրանք փնտրում են թմրամիջոցներ, այդ թմրամիջոցները տարածում են Թելեգրամի միջոցով ու տարբեր աղբյուրների, տարածման ֆինանսավորումը Բիթքոյնի միջոցով է, ու սա շատ դժվար է բացահայտել։ 2018-ից սկսած վիճակագրությունը ցույց է տալիս, ես մինչև 2024 թվերն ունեմ, որ 158%-ով աճ է արձանագրվել, հասկանում Telegram և մյուս համակարգերը։ Նախորդ տարի դուք ընդունեցիք ռազմավարություն այս առումով պայքարում եք։ Ես ուզում եմ հասկանալ, թե ինչ արդյունքներ ունենք այս մասով, ունենք արդյոք դրական տեղաշարժ, ինչ ունենք Telegram-ի մասով, որտեղ Telegram-ը շատ փակ է ու չի թողնում, որ ինֆորմացիան դուրս գա, ու ձեր գնահատականը իրավաբանների գործողությանը։ Երկրորդ հարցը՝ միջազգային Եվրոպայի խորհրդարանում ձեր ելույթի ժամանակ նշեցիք, որ Հայաստանի ԵՄ-ի մերձեցման ճանապարհին այս պահին ամենալուրջ խոչընդոտը Եվրոպական Միության և Վրաստանի միջև սառեցված քաղաքական երկխոսությունն է, և հույս հայտնեցիք, որ